Բարի երեկո, բարեկամներ, այսօր հրընկալել ենք մի մարդու, որին բոլորովին ներկայացնել պետք չէ, դեմքով, անունով, ձայնով բոլորը ճանաչում են իրեն, բարի ես եկել, ոչնդրենիկ, ուսամ գուշակեցիք, ով է մեր այսօրվա մեր հյուրը, լեգենդար Հարութ Փամփուկչյանը, բարի տեսանք Հարութ, միշտ ուրախ ենք քեզ մեր ստուդիայում տեսնելու, և միշտ ուզում ենք քեզ տեսնել համերգաշատ, ակտիվ, ոնց որ քանի տարի արդեն երևի մի 50 տարուց ավել վախենում եմ ասեմ երևի ես 14 տարեկանից էլի վայ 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 բեմի վրա բեմի վրա այո դա քրքիր կյանք դե իհարկե շատերդ վստահ եմ գիտեք որ շուտով արդեն Հարութ Փամփուկչյանի համերգն է տեղ ունենալու ուրեմն ասեմ հոկտեմբերի 1-ին երեկոյան ժամը 7-ին նախկին Microsoft այժմյան Peacock այսպես ասած Սիրամար կոչվող համալիրում իսկ Թոմսերի համար զանգարեք 818-484-5555 համարով սիրելներ ժողովուրդը անհամբեր սպասում է քո այս վերջին համերգին այո միայն իրանք չէ ես էլ եմ սպասում որտեվ Գիտեք ինչ է, համերգները ուրիշ նշանակություն ունեն իմ համար։ Հիմա պարանդեսներ, որ ընդունված ձևը, որ ժամանակին 75 թվականի պարանդեսներ էին անում, բոլորը անպայման պետք է պարեին, եւ անպայման քաբաբ պետք է լիներ սեղանի վրա, բայց ժամանակի ընթացքում ամեն ինչ փոխեց եւ վերջապես բեմը ուրիշ հասկացություն է իմ համար, որտեղ խմած մարդում տեղի շարժելը շատ դյուրին է, մի հատ բիտը ասենք խպմեց, ես կսում են մանվա։ Բայց եվ որ ասենք 8000 հոգի, 10000 հոգի կամ ավելին, կանգնած բոլորը նայում են վեր, դա պարտավորեցնում է, թե ավելի, դառնում ես ավելի զգուշ, թե երկաշանքի մեջ, ընտրությունների մեջ։ Մի խոսքով իմ նախասիրած համերգներն են։ Այդ նաև ուժ է տալիս, չէ՞, այդ ամենը, ինչ ինքնավստահություն, հաճույք կանելու ինչ որ անում ես։ Հետո գիտեք ինչ, ժամանակ առ ժամանակ ինքդ քեզ փորձում ես թե դու որտեղ ես կանգնած ժողովրդի մոտ ինչ ասես։ Այդ համերգն ամենալավ երևի չէ՞ ցույց տալիս։ Ամենալավ ձևը համերգին շփոթվելու իրավունքն ես, որտեղ մարդիկ լսում են, տեսնում են եւ վերջապես ամենալավ դատավորը գիտենք որ մեր հանդիսատեսն է։ Այո, որտեղ եթե ժողովուրդը չեկավ քեզ լսելու, ով ինչ ուզում է գրի, ով ինչ ուզում է ասի արդեն։ Այս գիտես ինչ, ես կարծում եմ ժողովրդականը հենց դա է, ոչ թե որ պետությունն այդ կոչումը տալիս, այլ ով ժողովուրդը պարզապես սիրում է եւ գալիս է իր համերգներին։ Սրանից լավ չափանիշ ես էլ չեմ կարող պատկերացնել։ Լեննագամի համերգ ենք տալի, մեկենացի ժամանակին վաստակավորի կոչումը տային, այնտեղ խոսակցություն էր գնում, մի հատ Գյումրիից էր ձեր։ Ծույս Սիգ արդեն վաստակվորը շուտվանից եմ ունեցավ, վերեն խաբար չի եղել։ Արդ մեզ հետարքի այդ առաջի օրերը քո ստեղծագործական տարիներ, երբ որ սովետական միությունն էր այն ժամանակ, չէ՞, հա, դժվար էր, չէ՞, երևի, ինչպես է սովետական, ասեմ, այդ խորհրդային ժամանակներին, դե մենք իմ այդ երկին կապվելու մոմենտը համընկավ համաշխարհային ռաքնռոլի ծնունդին, ու մենք նվագում էինք, շատ քիչ հայկական բաներ կային, խմբեր կային, բայց մենք նվագում էինք Beatles, rock and roll, Tom Jones, ինչ որ ենք նվագում, որ երիտասարդության մեջ շատ բաներ էին։ Նորություն էր դա մեզ համար այն ժամանակ։ Եվ բաներ շատ քիչ էր, միշտ Արտաշ Համանյան ռադիոյով եկած հաղորդում էր, սաղ միշտ բանը, սաղնդը միշտ պշասում էին պատկանում Մարվիններում, մենք նստում դա սպասում էինք դրան։ Եվ, բայց, եվ որ 74 թվականի դուրս եկանք Բերութ, Բերութ եկանք ու ես գացի չէ, ստեղ ռաքնռոլ, մաքնռոլ էլ գործունի, որտեղ էսի արդեն ազատ երկերը մարդիկ ինչ ուզում են լսում, իսկ ընդեղ ամեն անգամ մեզի ամեն համեր տալիս էր նորարիշի համար 7 կուլտրայի տանն էինք նվագում, ամեն համեր տալիս էր մեզ գալի, վերցում էին, տանում էին կաղամաս, դե հիմա մեզի կաղամաս, դիմա մեզ ասեք, այդ ինչ է կերկում, այդ չէ իղա, կմայ շման, թալակ, այդ ինչ բաներ, այդ ինչ եք, ամ
ամեն անգամ մինչև բացատրում ենք, որ մենք ակլոր ենք, հավջ ենք, արդեն պիտրազ էին էլ մեզ, հե։ Բայց զգացի ենք, որ եթե մի բան պետի անեց, այս հայությունն էլ արդեն կշտացել է, լսել են այդ երկերը, ռաքնռոլները։ Բերդում ինչ կան մնաց իրար։ Բերդ մի տարի, ես մեկ տարի մնացի, բայց ասեմ, որ Բերդից սկսավ։ Երևանից մենք սկսել էինք, բայց համերներ էինք տալի ջղերում, շրջաններում, համարի ոտ կուրդայի տուրում։ Կարոտ էին, չէ, Հայաստանից երգի, չի հայկական երգի, հետո որ եկանք Լիբանը, ես արդեն գիտեի, թե ինչ պետք է անեմ, բայց առաջի անգամ Լիբանանում երգեցի «Ուր է իր ասված Արտուր Մեշյանի» այդ երգը, սկզբից գժի տեղ դրին ինձ, ասին, «Մեսի ինչ ասում, գժի գժվել ասվել», բայց ժամանակի ընթացքին արդեն ժողովուրդը, ես մասնագիտությամբ քանդակագործեմ, Թերլեմեզյանն ավարտել, բայց եվ որ սկսա երգեր, ժողովուրդը տեսա, որ քաջալերում ամբրներ, ու այդպես շարունակեցի, կարծեմ չեմ փոշմանել։ Դե ակնհայտ է, դատելով քո ունեցած հաջողությունից, գիտես ինչ, թե հարսանեկներում, թե հանդեսներում, թե համերգներում հարություն, դու միշտ հաջողակ ես եղել, եւ դու սիրել ես քո գործը, դու հաճույք ես ստանում քո գործից, եւ դա իմ կարծիքով ամենամեծ բանն է։ Ասում եմ երջանիկ այն մարդը, որ չգիտեմ, պետք է ես թեվավոր խոսք այդի, երջանիկ այն մարդը, որ կարողանում է իր հանապազորիա հասավ իրաց իրասերած մասնագիտությամբ դրա դեմ։ Բարեկամներ, նորից ուզում եմ հիշեցնել ձեզ, որ հոկտեմբերի 1-ին երեկոյան ժամը 7-ին նախկին Microsoft այժմ միաս Peacock կոչվող ուրեմն հանդիսասրահում տեղի կունենա վերջին համերգը Հարութի, այս տարվա վերջինը, տեսնենք հետո ինչ ենք անում։ Այո, այո։ Մի փոքր մեր հեռուստադիտողներին ոչ լրիվ իհարկե, թե ինչ ես երկելու, ովքեր են մասնակցելու եւ այլ, մի փոքր inside information համերգի մասին։ Ուրեմն խմբավորն Միքայել Ավետիսյանը, լավագույն գիտակ, լավագույն մասնագետ, եւ մի հատ ղեկավարն ենք Խաչիկ Սահակյան, որի Երևանից են գալի, դրանք մեն բեսիկ երաշներն են, բասկիտար, զուռնա, դոլ, հայկական նվագարաններ էլ կան, եւ ավելանալու է մոտավորապես 35 հոկյանից սիմֆոնիկ օրկեստր։ Գիտեք ինչ, բանի կարող ես ելույթ ունենալ, հիմա շատ ընդունված է ամերիկյան, 3 հոկով, 4 հոկով խումբ են կազմում, բայց դա ուրիշ ձև է երաշխիքի մասնակցելու, բայց ես կարծում եմ, որ միշտ երազել եմ սիմֆոնիկ օրկեստրով երգել, վերջին 4-5 տարի մեջ իմ բախտը վերեց, եւ ինչպես նաեւ Հոլիվուդի վրայի Դոլբիում նորից իմ երաշխական գործունեության 50 ամյակին բախտունցա սիմֆոնիկ օրկեստրով բանանել, եւ հիմա նայեք, գիտեմ երկերը, բանի հիթ երկերը, լավագույն երկերը անպայման պետք է երգեմ, դրանց ավելացրած նոր բաներ կան, կարծեմ որ, եւ ունենք, կարծեմ Microsoft-ը ունի լավագույն ծայնային համակարգիչները, որ պետք է օգտագործենք, եւ եթե սիմֆոնիկ օրկեստրը փողային օրկեստրի կարծում հիանալի հնչողություն դինել, ես ամեն անգամ, եթե մի բան, մի գործ ես անում, երկրորդը իրան չունես դրան հավասարանելու, երկրորդը անպայման դրան ես միասիկյան, միասիկյան բարձր պետք է, թե չէ, դա պես տեղում արդեն, թե չէ, տեղում կալում արդեն, ուր պետի հաստ, ես շատ լավատես եմ, պետի սպասենք, որ ժողովրդին աշխեղացի համերգին։ Վստահ եմ, բայց հետարքիր այդքան երաժիշտ 40-ի չափ երևի ինչքան հասկացա, 30-ից ավել, այդ ամեն ինչը կազմակերպել, այդ ամեն ինչը անանելը բավական բարդ աշխատանք է, դու ունես մեկը, որ զբաղվում է այդ ամեն կազմակերպչական։ Իհարկե, բանը ամբողջ նոտագրված են, գործի կարգումները նոտագրված, և երաժիշտները պրոֆեսիոնալ դրած բանի ամեն մի չափի վերա բանի վերա, որ իմ ե
մի քիչ երկիշներ, շատ երկիշներ կան, որոնք հրաժարվում են, սիմֆոնիկ նվագում տեսում են, վախում են, ասում են, ես իմ գործիքները կբերեմ, երեք հոգով, չորս հոգով, կամ կմիացեմ հետ, կանամ երկը, ես դրանք չեմ անվատում, և կարդեմ, և վերջապես, գիտեք ինչա, պետք է մեր ժողովրդը ըստ արժանավույն գնա, երբեմն կան երկը, ով այս ժողովրդը չհասկացավ մեր երկը, մեր արվեստը. Դա շատի բաներ են, ժողովրդը շատ լավ հասկանում է։ Լրիվ համաձայն եմ։ Լրիվ հասկանում են, լրիվ։ Ինչ որ համահասկանում են, ինչ որ սիրում են, դա մնում է, ինչ որ չեն հասկանում, չեն սիրում, գնում է ինչպես միան բեմիտը մեկը չի նստած, այս դու դուրս, դու ներս, ժողովրդը իր ծափերով հայտնի։ Դոմսը կառնի, ծափը կտա կլնի, չէ առավ, չէ գնա, ինչ ուզում ես արա, ու երբեք չի կարող բան անել։ Դոմսը ասեցի, հիշեցի, մեկ անգամ եւս հիշեցնեմ սիրելիներ, դեռ դոմսեր մնացել են հոկտեմբերի 1-ին, երեկոյան ժամը 7-ին, Փիքակ հանդիսասրահում տեղի կունենա մեր Հարութի, ձախ Հարութի, այսպես ասեմ, ճոխամերգը, որին սպասում ենք բոլորս։ Հիմա մեզ մոտ գովազդով ընդհատվենք, վերադառնանք ու կշարունակենք զրույցը լեգենդար երգիչ Հարութ Փամփուկյանի հետ։ Լեգենդար երաժիշտ Հարութ Փամփուկյանի մեծ մենահամերգը հոկտեմբերի 1-ին Լոս Անջելեսի ամենամեծ նախկին Microsoft այժմ Peacock համերգասրահում։ 50 տարուց ավելի աշխարհի մեծ բեմերում ներկայացնելով Հայաստանն ու հայերին, լեգենդի նոր մենահամերգը կրկին Լոս Անջելեսում է հոկտեմբերի 1-ին, երեկոյան ժամը 7-ին։ Բացառիկ համերգ, հին ու նոր երգեր, անակնկալներ, մեծ նվագախումբ, լավագույն երաժիշտներ։ Տոմսերը վաճառվում են ARTN հեռուստաընկերության տոմսարքում։ Հեռախոս 818-484-5555, հեռախոս 818-484-5555։ Շտապեք լեգենդար երգչի մեծ մենահամերգին։ Տոմսերն ինչպես միշտ սպառվում են րոպե առ րոպե։ Հարութ Փամփուկյան, գլխավոր հովանավոր, լեգենդար Արարատ Կոնյակ, հովանավորներ Գարիկի մոտ, Vacation Rentals, Brilliant Tax and Accounting Services, Վարոս և Ալեն Բաբախանյաններ, Adventist Health Glendale հիվանդանոց, Պաստաբան Փայամ Շայանի, Accident Attorney, Ատամնաբույժ Վարդան Տեր-Պողոսյան, Delfina Skin, The V Company, Incredible Veins, Dr. Sam Ebrahimi, Carpros Kia Glendale, Royal Pharmacy, Progress Law Firm, Պաստաբան Վիոլետ Տեր-Սահակյան, One Stop DMV Registration Services, Le Papillon by Nas. Մենք վերադարձանք բարեկամներ եւ շարունակում ենք զրույցը լեգենդար երգիչ Հարութ Փամփուկյանի հետ։ Բարի ես եկել Հարութ, գիտես չէ՞ որ մենք միշտ ու ձայն ուրախ ենք քեզ տեսնելու։ Ի դեպ ասեմ, ով որ անձնապես Հարութի հետ չի շփվել, համեստ, հասկացող, երբեք պրոբլեմ չտվող, ընտիր անձնավորություն, իսկապես քեզ հետ հաճելի է շփվելը, կյանքում էլ Հարութ ջան, էլ չեմ ասում բեմում։ Զգացված եմ դրանից ջան։ Վերադառնալով համերգին, ի դեպ ովքեր նոր են միանում մեզ կամ ովքեր լավ չեն հիշում, ասեմ, որ հոկտեմբերի 1-ին երեկոյան ժամը 7-ին Peacock սրահում տեղի կունենա մեծ համերգը Հարութի Փամփուկյան, տոմսերի համար կարող եք զանգարել 818-484-5555, հեշտ համար է, հիշեք 818-484-5555։ Մի փոքր էլի խոսենք, եթե դեմ չես համերգից, ասենք դրա համար ենք մենք այսօր այստեղ Հարութ ջան։ Նախ իսկապես շնորհավորում եմ, որ դու շարունակում ես այդպես, ոնց ասեմ, զինվորի նման քո գործը անել մինչև վերջ, հաճույք ստանալ դրանից եւ մարդկանց հաճույք պատճառել։ Այս համերգից, այս վերջի համերգից, որ տեղի ունենալ հոկտեմբերի 1-ին, ինչ պիտի սպասի մեր հանդիսատեսը, եւ մի բան էլ ասեմ, այս մեր հիմա որ մենք տեսագրվում ենք այս հաղորդումը, նաեւ գնալու եմ ռադիոյով։ Այո։ Այնպես որ մեր ռադիո լսողներն էլ են այս մասին տեղեկանալու, եւ եթե ասելիք ունես, դիմիր թե մեր հեռուստադիտողներին եւ թե մեր ռադիո լսողներին։ Ասում եմ Ժողովուրդ ջան, դուք դե ինձ գիտեք, միշտ տեսել եք, բայց կարծեմ այս համերգին գիտեք ժամանակը, ժամանակները անցնում են, եւ ամեն մի տարուց հետո կամ երկու տարուց հետո նոր բաներ է սովորում, նոր բաներ է հասկանում։ Վերջովս ես եկա եզրակացության, որ երկել է այդքան հեշտ բան չի, բայց տարիներ անցքին սովորում ես ժողովրդի մեջ լինելով,
կարող ունեմ ասել այս երգը ես իվատ ասանք ավելի լավ կարող եմ երգել։ Այդտենց երգեր կան նոր բաներ, ի միջալույս երգեր ունեմ Շարլազների երգերից թարգմանությամբ, ի միջալույս ոտ մի 10-12 երգ ունեմ թարգմանված, որ երգել եմ հայերեն, հիանալի թարգմանությամբ, բայց դրանցից մի երգեր կան, Ռուբեն Հախվեդյանի երգեր կան, որ պետք է երգեմ, մի խոսքով կարծում եմ այդ օրը, ժողովուրդ ջան, մի հատ ուրիշ աշխարհ ճամփորդության ենք գնալու, բոլորս իրար հետ միասին, գեղեցիկ անակնկալներ են սպասում ձեզ, ձեզ էլ չէ, ինձ էլ մի վնշանք, որտեղ ես այդ օրը ինքս ինձ պետք է փաստեմ, թե ես վերջին տարիների ինչ եմ սովորել։ Դու պետք է զարմացնես, ուրիշի չզարմանա։ Ինձ միշտ հետաքրքիր է եղել, ասենք երգացանկը միշտ պիտի փոխես, զարգացնես, ավելացնես, չէ՞։ Ինչպես ես ընտրում երգերը, որտեղ ես ման գալիս արդ, ո՞նց ես որոշում, որ ես երգը քեզ հարիր է կամ ոչ։ Ասեմ, թե պատվիրում ես, ասենք ունես կոմպոզիտորներում կարող ես պատվիրել։ Այո, խոսքը։ Երկը հեքիաթ է, բայց պատմես մենք։ Ու ավելի շատ ես գնահատում եմ երկերը, որ խոսում եմ մարդու մասին, մարդու հուզմունքների մասին, լինի այդ հուզմունքները, ուրախությունները, տխրությունները, թե հայրենիքի մասին, թե սիրո մասին, թե եղբայրության մասին, դրանք են երկը ասելիք պետք ունենամ, որ ասենք ամեն մարդ այդ երկի մեջ տեսնի ինքը իրեն։ Ես մի հատ երգ ձայնագրեցի, ուրեմն Համուսայանի My Life երգն եմ ձայնագրեցի, ու այդ երգը, որտեղ ես երգում էի, մոտ սպառեց, այդ երգը ոնց որ իմ մասին գրված լի, ու մի հոգի չէ, տարբեր դեր, ու երկը հաջողության ոչ կարգին քնել եմ աշխարհում, ոչ կարգին անտուն եմ, ոչ տուն եմ ունեցել մի կարգին։ Սարյանի պոեզիան էլ կա, հետեղ հանճարեղ պոեզիան է։ Ինչի մասին է խոսքը, ուզում եմ ասեմ, ես շատ կարևորություն տալիս երկի բովանդակությանը, ինչի մասին ես խոսում, ինչ ես ուզում ասել, կարողանում ես ժողովրդի աչքերից արցունք բերել, ես կարծում եմ, որևիցե որ երկը մտածել թա, թե ինչի մասին է երկը։ Չարենցը Եղիշե, Չարենցը մի հանճարեղ նախադասություն ունի, դա վերաբերում է թե երկիչներին, բոլորիս թվում արվեստագետներին, ասում է, թե ուզում ես խոսքդ լսեն, ժողովրդի շունչը դարձիր։ Այո, եթե ժողովրդը քեզ չընդունեցելու համար ես դու երգում կամ ստեղծագործում կամ անում, համերգից հետո ինչ ես անելու արդ։ Համերգից հետո պետի խմեք, սաղ ովքեր ու մարսակցել են այդ համերգին, պետի մի տեղ հավաքվենք ու պետի շարունակենք, բայց բանը ալկոհոլով, այո, մասնավոր հիմունքների վրա, այո։ Դե ինչ, Հարու ջան, քեզ հաջողություն եմ մաղթում, իսկապես ուրախ եմ, թող բոլոր արվեստագետները նայեն քեզ ու տեսնեն, որ կարելի է աշխատել մինչև վերջ, կարելի է հարգել ու հարգվել մինչև վերջ, դու ես մեր դրոշակակին ես այս իմաստով, բրավո, և ինչ ունես ասելու մեր հեռուստադիտողներին և ռադիոլսողներին միացրած։ Դե ժողովուրդ ջան, ինչ ասեմ, սպասում եք ձեզ այդ համերգին, դերենց ջան, ձեզներ շնորհակալություն այս առիթին ծնցալու համար, որ չփմեմ իմ ժողովրդի հետ։ Ժողովուրդ ջան, ուրեմն սպասելու ենք ձեզ հոկտեմբերի 1-ին։ Հոկտեմբերի 1-ին, բարեկամներ, Փիքոկ թատրոնում երեկոյան ժամը 7-ին լեգենդար Հարութ Փանփուկյանի համերգը, տոմսեր դեր կան, այնպես որ շտապեք։ Շնորհակալություն, Հարութ, գիտեմ ինչքան դու զբաղված էիր, շնորհակալություն, ժամանակ գտար, քեզ հաջողություն, մենք այնտեղ կլինենք, չկասկածես։ Այո, այո։